Crystalline, Hamovjur, Patmakan Akhpyurits. Պարոն Յոնանեսյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք հեռավար այս զրույցին, ամփոփելով անցնող շաբաթը, շաբաթվա սկիզբը, այսպես նշանավորվեց Մոսկվայում հայ և թուրք բանակցությունների հանդիպմամբ, բանակցություններ 2.5 ժամ տևած, ինչ կտան այսպիսի բանակցությունները հենց այս փուլում, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, իրավունքներ ես նախ մի քիչ վերադառնամ անցյալին, ես կարծում եմ իմ անձնական կարծիքով հայ-թուրքական հարաբերությունները սկիզբ են առել հենց 2018 թվականին, այսինքն երբ իշխանապողություն եղավ Հայաստանում, հենց այն ժամանակվանից մենք տեսանք Թուրքիայի հետ կապի արտահայտությունը, բոլոր իշխանական պատգամավորների և գործիչների կողմից։ Մենք 2019-ին արդեն, երբ Սպյուրքում մանավանդ ապրիլ 24-ի ոգեկոչման, մեծ եղերնի ոգեկոչման ծրագիրներն էր իրականանում, արդեն Սպյուրքում Հայաստանի դեսպանները ցեղասպանության բարից հրաժարվում էին մանավանդ պանջատիրության հարցից։ Մենք ականատեսը եղել ենք նաև Թեհրանում, երբ 2019-ի ապրիլին մենք միջոցառում ունեինք, հստակ դեսպանը այդ ծրագիրում, որ նաև մասնակցում էին բավականին մեր պարսիկ մտավորական բարեկամները և քաղաքական գործիչները, հստակ Իրանում դեսպանը Հայաստանի ասեց, որ մեր արտաքին քաղաքականության մեջ չկա պանջատիրության հարց։ Այսինքն դա նշանակում է, որ 2018 թվականից այս վարչակազմը արդեն գնացել է այդ բանակցություններին, և հիմա մենք այդ փուլում ենք, որ ես կարծում եմ ավելի շատ ձևական բնույթ ունի այս հանդիպումը, և հիմա Հայաստանը ճիշտ է, որ թույլ դիրքում է այս բանակցություններում, բայց ինձ չի թվում, որ շատ բան կփոխվի, ես կարծում եմ արդեն ամեն ինչը պայմանավորված է, և այս փուլում մենք ականատես կլինենք մի ստորագրության, որ առաջի հերթին կբացվեն դեսպանատները երկու երկրում, ակնարկ չի լինի, ես կարծում եմ, այդ որ իշխանական թևը անընդհատ ասում եմ, մենք առանց նախապայմանների ենք մասնակցում այս գործընթացին, ես կարծում եմ հենց այդ է, որ իրենք ակնարկ չեն անելու այդ փաստաթղթում, որ Հայաստանը հրաժարվում է ցեղասպանության հարցից կամ Կարսի պայմանագրից ճանաչում է Թուրքիայի ամբողջականությունը տարածքային, ես կարծում եմ այդպես մի հայտարարություն կլինի, որ երկու երկրները այս փուլում համաձայնվել են, որ դեսպանատներ բացեն և դեսպան փոխանցվի, հետոները մենք կտեսնենք, որ այսպես մաշողական քաղաքականության ձևով, այսինքն հանրությանը կպատրաստեն ապակա զիջումների, հետո գուցե ապագայում մենք տեսնենք ցեղասպանության հարցից հրաժարվելը, պանջատիրությունից և վերջնականապես Արցախից հրաժարվելը։ Մենք չմոռանանք, որ 2020-ին, այսինքն երբ 2020-ին պատերազմից հետո անմիջապես Ամերիկայի Միացյալ Նահանգները Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը, սկիզբ էր հենց այս բանակցությունների, և ես կարծում եմ դա էլ մի այդ խաղի մեջ էր, պլանավորված խաղի մեջ էր, որ Ամերիկան էլ հենց այս պահին, հենց այս տարի պետք է ճանաչեր հայոց ցեղասպանությունը, Ամերիկան իր վրայից վերցրեց այդ բերը, և չմոռանանք, որ Բայդեն և Էրդողան առաջին հանդիպումը, որ տեղի ունեցավ Բայդենի գործի գալուց հետո, Բայդեն Էրդողանին ասել էր, որ դուք պետք է փորձեք ամեն կերպ ձեր հարցերը լուծեք Հայաստանի հետ։ Ես բոլորը նույն փաթեթում եմ տեսնում, և ակնկալիքը ապագայից դա է, որ նախ հայտարարությունը, որ այս բանակցությունների ընթացքումը չեմ իմանում, քանի հանդիպում տեղի կունենա, բայց առաջինը կլինի դեսպանատների բացումը, հետո քիչ-քիչ մյուս հարցերը կքննարկվի, և եթե հետևած լինեք, Էրդողան ասեց, որ Կլիչը, բանակցողը Թուրքիայի, հատուկ ներկայացիչն է Հայաստանում, և ես կարծում եմ, որ հենց Կլիչը կլինի առաջին դեսպանը Թուրքիայի Հայաստանում, և հետո պետք է տեսնենք մյուս զարգացումները։
հայ բանագնացի ընտրությունը։ Ազգային ժողովի ամբիոնիստ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ ինքն է ընտրել Ռուբինյանին եւ իր պատասխանատվությամբ են այս բանակցությունները ընդանում։ Ըստ էության դրա արդյունքներն են նաեւ իր պատասխանատվության ներքո է։ Ազգային ժողովում որոն էին քննարկումները, ով է Ռուբեն Ռուբինյանը, որտեղ է սովորել, ինչպես է վերադարձել Հայաստան, որ ժամանակահատվածը վերադարձավ, ինչի մասնակցել։ Խնդրեմ ձեր կարծիքը բանագնացի հետ կապված, գործակալ, լրտես, տարբեր, այսպես կարծիքներ կան։ Այո, կարծիքները տարբեր են Ռուբինյանի նկատմամբ եւ դժբախտաբար ոչ մի քննություն է տեղի չի ունեցել Հայաստանի անվտանգության խորհրդի կողմից։ Դա միայն խոսք է մնացել եւ Փաշինյանն էլ ինչպես միշտ ամեն ինչ իր վրա է վերցնում, հետո վերջում էլ ես կարծում եմ, որ եթե նման մի բան ստորագրվի, ինքը Արցախի պատմության նման կասի, որ ես մեղավոր եմ, բայց գլխավոր մեղավորը չեմ եղել եւ ամեն ինչը կբարթի Ռուբինյանի գլխին։ Բնականաբար Ռուբինյանը այդ անձնավորությունը չէ, որ Հայաստանի շահերը կարողանա ես փուլում, այսինքն երբ մենք ամենաթույլ վիճակում գտնվում Հայաստանը կարողանա պահպանի Հայաստանի շահերը, բայց էլի ասում եմ, ես ինձ թվում է, որ այս բանակցությունը ինչպես ասած արհեստական բնույթ է գնում եւ մենք հատուկ մի բան չենք տեսնելու, որովհետեւ նախապես ամեն ինչը արևմուտքի կողմից եւ Հայաստանի կողմից Թուրքիայի հետ պայմանավորված է։ Ռուբինյանի տեղ ինչ անձել եթե լիներ, մենք ուրիշ բան չենք կարող այս փուլում սпасենք։ Այսինքն սա իմիտացիա է ստեղծում, թե գնում են նոր բանակցությունների, միշտեր ամեն ինչ նախապես որոշված է եւ այն հայտարարությունները, որ խաղաղության դարաշրջան են բացում, չգիտեմ, ես ամուր նյարդեր եմ պետ, սրանք հետեւաբար ինչի արդյունք են։ Ես կարծում եմ ապագայի պատրաստում է ժողովրդին, ապագայի հանդեպ ժողովրդին պատրաստում են այս խոսքերով։ Նախ ասեցի դեսպանատները կբացվեն, հետո քիչ-քիչ կբարձ կդառնա, որ Հայաստանը հրաժարվել է ցեղասպանության ճանաչման հարցից, հողային պահանջից եւ ճանաչել է Թուրքիայի ամբողջականությունը, տարածքային ամբողջականությունը եւ նաեւ Ադրբեջանի։ Մենք չմոռանանք, որ Թուրքիան, այսինքն դեկտեմբեր, եթե սխալվեմ, 28 կամ 29-ն էր, որ Իբրահիմ Քալինը, Էրդողանի խոսնյակը ասեց, որ արդեն ոչ մի խոչընդոտ չկա հայ-թուրքական հարաբերություններում եւ մենք արդեն կարող ենք բանակցությունները հաշտեցման սկսենք եւ Սփյուռքն էլ, մանավանդ հայդատի գրասենյակներն էլ պետք է համակերպվեն հայոց ցեղասպանության, այսպես կոչված սուտ ցեղասպանության հարցով, եթե դա նշանակում է, որ արդեն պայմանավորված են եւ քիչ-քիչ էտի ժողովրդին գբացահայտեն եւ դա էտի գուցե տևի 2 տարի, գուցե տևի 1 տարի, կապ ունի ժողովրդի արձականքին։ Այդքանով։ Եվ իմ ջայլոց ասեմ, որ Թեհրանի հայդատի գրասենյակը առաջինն է եղել, որ հունվար 2-ին հայտարարությունով հանդես եկել Իբրահիմ Քալինի այդ արտահայտության, որ Սփյուռքը մանավանդ հայդատի գրասենյակները պետք է համակերպեն, մենք հայտարարություն ենք տարածել, որ հայոց ցեղասպանության եւ պանջատիրության հարցը Հայաստանի, միայն Հայաստանի իշխանությունների որոշումի հարց չէ, դա վերաբերվում է սաղ Սփյուռքի։ Այդքան։ Պարոն Յուրանես, այս շատ կարևոր է այս կնում արդեն նաև Սփյուռքի գործառույթը։ Մենք տեսնում ենք, թե ինչ վերաբերմունք կա։ Իհարկե հայ ժողովրդի պատմությունը Հայաստանը մշտապես նշանավորվել է ազգ բանակ, Հայաստան, Արցախ, Սփյուռք, Երակոմ, այսպես համագործակցությամբ, բայց մենք օրերս օրինակ խոսում էինք Հարուս Ասմունյանի հետ, որ Միացյալ Նահանգներում է եւ նշում է, որ մեկը Լիլիթ Մաքոսի համար Միացյալ Նահանգների հայ համայնքի ներկայացուցիչները ճշտամիններ են, որովե երկխոսություն չկա։ 44 օրյա պատերազմով այսպես փակվեց այս իշխանության կողմից Արցախի էջը, կարող եք այսպես ասել, եթե ազնիվ լինենք, հիմա Արցախի մասին շատ քչերն են խոսում, թեկուզ Հայաստանում, եւ ահա այսպիսի վերաբերմունք նաեւ Սփյուռքի նկատմամբ։ Ես հիմա կուզեմ նաեւ դուք խոսեք Թեհրանում Սփյուռքի հետ կապված, ինչ անելիք ունի Սփյուռքը եւ Հայաստանի իշխանությունների հետ համագործակցությունը հասարակ կա, թե ոչ։
Ասեմ, որ պատերազմից հետո ընդհանրապես Հայդատի առումով, որտեղ ես ներկայացնում եմ Թերանի Հայդատի հանձնախմբը, Հայդատի առումով մենք պատերազմից հետո համարյա կապ չունենք, արդեն հաստատած կապ չկա դեսպանատան հետ։ Դե գիտեք, Իրանում էլ դեսպանը փոխվել է, նոր դեսպան է նշանակվել, դեռ մենք չենք տեսել դեսպանը Իրանում հանդիպի ազգային իշխանության հետ, հիմա դաշնակցությունը մի կողմ դրած, բայց ազգային իշխանություն, ազգային առաջնորդ արան սրբազան հայր, մենք այդ հանդիպումները դեռ չենք տեսել, և ես կարծում եմ դա էլ բան է նշանակում, որ չի լինելու առաջվա պես նման կապեր, սերտ կապեր, որ մենք նախկին իշխանությունների ժամանակ վերջի 27 տարվա մեջ նախքան այս իշխանության գործի գալուց ունեցել ենք այդ հարաբերությունները, սերտ հարաբերություններ դեսպանատների հետ, ես չեմ ակնկալում, որ կշարունակվի, բայց բնականաբար Հայաստանի և Արցախի շահերից ելնելով մենք պետք է փորձենք համաձայնություններ, այո, երկխոսություն ունենալ, բայց առաջ մս Հայաստանի իշխանության և դեսպանատան կողմից նման բան մենք չենք նկատում, և ասեմ, չեն գալիս երկխոսության, վստահ եմ, չէ, իրենք էլ են համոզված, թե ինչ կարևոր է Սփյուռքի հետ համագործակցությունը և ինչ կարող է անել Սփյուռքը, իրենք դիտավորյալ դուրս չեն գալիս համագործակցությանը։ Տեսեք, ես կարծում եմ, որ արդեն ասում եմ 3 տարի է, որ մենք նկատում ենք, որ Սփյուռքին անտեսում են, հենց առաջի հերթին Սփյուռքի նախարարության փակումը և անձնակատարի նշանակում, ինքը դա բան է նշանակում, որ Սփյուռքը Հայաստանի արտաքին քաղաքականության կամ հիմա ներքին քաղաքականության, ինչ որ անոնց մեկ տնեք, դուրս է մնում, և աչքի պոչով են նայում Սփյուռքին, բայց գիտակցում են, որ Սփյուռքը ինչքան կարևոր է, բայց ես կարծում եմ, որ հիմա իրանք փորձում են, որ այսինքն արդեն փորձել են, որ այդ պարակտումը, որ եղել է Հայաստանում ներքին առումով, հիմա իրենք փորձում են, որ նույն պարակտումը Սփյուռքում ստեղծեն և թույլեն Սփյուռքի ուժերը, ասեմ, որ գոնե Հայդատի առումով ես վստահեցնում եմ, որ Հայդատի գրասենյակները Թեհրանում և ամբողջ աշխարհում, որ մենք մեր Հայդատի գրասենյակներին աշխատում են, մենք հանգիստ չենք նստելու, մանավանդ հայոց ցեղասպանության ճանաչման և պահանջատիրության հարցում հանգիստ չենք նստելու, մենք հանգիստ չենք տալու այդ երկիներում Թուրքիայի դեսպանատներին, և նաև հանգիստ չենք տալու Սփյուռքում թրքամետ արտահայտվող անձանց, որը փորձելու են շեղեն հայոց ցեղասպանության և պահանջատիրության հարցը, դա ուզում է լինի դեսպանատներ, թե ուզում է լինի անձինք։ Այդուհանդերձ մենք նաև տեսնում ենք, որ և Հայաստանի իշխանությունը բացառապես խոսում է խաղաղության դարաշրջան բացելու մասին, այլևս դերության հայտարարում է Հայաստանի դեմ երրորդ պատերազմի մասին, սպառնալիքները Ալիևի կողմից, ես խնդրեմ դուք մեկնաբանեք, դուք գնահատեք, որովհետև Հայաստանի գործող իշխանությունը իր համար չտամի է դիտարկում ներքին ընդդիմությանը և փորձում է ամեն կերպ արձագանքել ընդդիմությանը, բայց որևէ պատասխան կամ արձագանք չի տրվում Ալիևի հայտարարություններին, մինչև անգամ վիրավորանքներին։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Տեսեք, Ալիևը և Ադրբեջանը 30 տարի հետ իրենց օրակարգում է եղել, հայ ատելություն, հայի նկատմամբ թշնամանք, և դա նորություն չէ, 100 տարից ավել թուրքերն են, Թուրքիան է մեր նկատմամբ նույն դիրքորոշում ունեցել, հիմա էլ Ալիևը, հիմա ինձ թվում է, որ Փաշինյանը պարտված վիճակում, այսինքն պարտված վիճակում ինքը խոսում է խաղաղության դարաշրջանից, դա աբսուրդ է, այսինքն դա ներքին կեր է ժողովրդին, բայց մենք չենք տեսնի, ես վստահ եմ, որ մենք այս ներկա պայմաններով չունենալով, ուժեղ բանակ չունենալով, ամուր Սփյուռք չունենալով, ներքին համերաշխություն մենք չենք ունենալ Ադրբեջանի և Թուրքիայի հետ խաղաղություն։ Դա աբսուրդ խոսք է, որ Փաշինյանը ներքին ժողովրդին կեր է համցնում, և ես համոզված եմ դրա։
Հաջողվում է իրեն, տեսնում եք, չեն, նաև թե Հայաստանում այդ թուրքերի հետ առևտուր հարաբերություններ ստեղծելու մասին հիմնականում ովքեր են, գործարարներն են ոգևորված խոսում բացատրում, պատմում, որ օրինակ Թուրքիայում ծտյալ հայերը բավականին լավ պայմաններում են ապրում, խնդրեմ ձեր կարծիքը։ Տեսեք, բնականաբար նման գործընթացում միշտ առաջին հերթին տնտեսական հարցերն են տարբեր երկրում։ Նմուշ ասեմ ձեզ, հենց Իրանի պարագայում 40 տարի թշնամանք Իրան և Իսրայել կան, բայց գործիչներ, որ ասում են, եթե Իրանը Իսրայելի հետ համաձայնվի, մենք տնտեսական նման շահեր կունենանք։ Դա բնականաբար ամեն երկիրում էլ կան մարդիկ, որ տնտեսական շահերը իրենց համար վեր է ամեն ազգային շահերից, եւ Հայաստանը չի բացառվում, կան Հայաստանում են անցիկ մեծ մասամբ հենց գործարարները, որ առաջնայում են իրենց շահերին, բայց վերջո ես կարծում եմ Թուրքիայի հետ, մենք ասեմ, մենք հակառակ չենք Թուրքիայի հետ հարաբերություն, դիվանագիտական հարաբերություն, բայց չէ։ Եվ սահմանները մենք չենք փակել, Թուրքիան է փակել, եւ հիմա պարզա թե ինչ նպատակով են ուզում փակել։ Այո, մենք չենք փակել, մենք համաձայն ենք հայ-թուրքական հարաբերություններին, բայց չէ, որ ամեն գնով, այսինքն հիմա այդ պահը չէր, որ մենք դիմեինք այս քայլին, եւ բնականաբար նման ժամանակ միշտ շահում են մեծ գործարարները, եւ Հայաստանն էլ չի բացառում ուրիշ երկիրներից։ Մի գործարարներ, օրինակ երեք, ասեն Ժողովի անդրոնից Քրիստինե Վարդանյանը դաշնակցությունից Հայաստան դաշնակից նշում է նույն Վասուկյասյանի դիմելով, հիշեցնում, որ Թուրքերի հետ առևտրատնտեսական հարաբերություններ հաստատած հարուստները մինչև անգամ այսօր գերեզման չունեն, անհայտ են իրենց գերեզմանը տեղերը։ Գիտակցումը չունեմ, որ Թուրքի նպատակը բացառապես հային, հայ ժողովրդի հնարինջելն է։ Ես կարծում եմ հենց այդպես, այսինքն գիտակցություն չունեն եւ իրենք շատ հեռու են քաղաքականությունից, իրենք իրենց շահերի համար են մտածում եւ կարծում են սահմանը բացելով, իրենք այսպես են մեկնաբանում գուցե, որ այսքան տարի Թուրքիայից ապրանքը եկել է Հայաստան անօրինական ճանապարհով, հիմա թող գա օրինական ճանապարհով։ Իրանք այդպես են մտածում, բայց ես կարծում եմ նույն ճակատագիրը կունենա Հայաստանը, ինչ որ ունեցավ Վրաստանը, եւ մենք էսի ապագա 10 տարում կիմանանք, որ հիմա Թուրքիայի կապիտալը տիրում է Վրաստանում, մանավանդ Բաթումիում, եւ տեսնում ենք Թուրքիայի ներկայությունը այդքանով։ Եվ ստացան, ես կուզեմ ձեր կարծիքը լսել նաև այս մասով, գալով նորից Արիելի սպառնալիքներին եւ Հայաստանի այսպես մուրացող խաղաղասիրության խաղաղության կոչերին։ Շատերը կանխատեսում են եւ զգուշացնում նոր ու մեծ պատերազմի վտանգի մասին։ Դուք որքանով եք սա իրատեսական համարում, թե ըստ էության, ինչպես ձեր խոսքում նշեցիք, 18-ին ձեռք բերված պայմանավորվածությունները, որոնք հիմա այսպես մաս առ մաս են մատուցում ժողովրդին, թույլ չեն տա նոր պատերազմ, եւ այսպես օգտվելով ինչ որտեղ նաեւ հանրության, ոնց ասենք, պաղած վերաբերմունքից այս ամենի նկատմամբ, կամաց-կամաց իրենց գործը կանեն։ Տեսեք, ես պատերազմի հնարավորություն չեմ տեսնում, Ալիևի սպառնալիքներն էլ ամենը կապված են դրանով, որ Ալիևը սպառնում է, Փաշինյանը խաղաղությունից է խոսում, դա ժողովրդին պատրաստելն է, որ եթե մենք չենք դրամադրում Ադրբեջանի պահանջները, օրինակ ամենակարևորը Միջանցքը, այդ Միջանց կոչեցյալը, գուցե նորեն պատերազմի առաջ կանգնենք, եւ ես կարծում եմ դրանք ամենը հենց այդ կոնտեքստում մենք պետք է նայենք, որ սպառնալիքները միայն Հայաստանին պարտադրելն է, որ Միջանցքը ինչքան շուտ դրամադրվի Ադրբեջանին, բայց պատերազմ ես չեմ տեսնում։ Միջանցքի բացմանը կգնան, իրենք ճանապարհների մասին են խոսում, բայց դա Թուրքիայից պարզ է, որ բացառապես Թուրքիան եւ Ադրբեջանը Միջանցք են ուզում։ Այո, հենց այդ ասեցի, լրիվ էս։ Իշխանությունը կգնա արդյոք այդ քայլին։ Ես կարծում եմ նախ ճանապարհների բացում, հիմա երկաթողագից կամ որոշ հատվածներում ճանապարհների բացում, բայց պլանում է, որ
կգնա այդ քայլի եւ մենք միջանցքը հիմա ինչ ձևաչափով ես չեմ կարող ասեմ, ու միս կողոչան տակ հայերի, թուրքերի, ռուսների, բայց նման մի բան հիմա միջանցք կամ ճանապարհ կամ այդ անվան մի բան վերջը ես կարծում եմ այս իշխանությունը, եթե գործի գլուխ մնա, կտրամադրի թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Եվ հայը ինչ ունի անելու այս բնում, որպեսզի ցույց տա այդ չարաբաստիկ ծրագրերի իրականացմանը։ Բնականաբար շատ է խոսվում, որ հայը ինչ է կարողանելու, ես բազմից ասել եմ, մենք բարիք ունենք բարոյական հեղափոխության, մենք պետք է մեր մեջ գտնենք բարոյական հեղափոխություն, եւ նախ բարոյական հեղափոխությունից հետո մենք կարող ենք իշխանափոխության հասնենք, եւ դեռ մենք չենք ընկանում, որ ինչ է եկել մեր գլխին։ Ես կարծում եմ, այս ընթացքը շարունակվելու, ամենը կախված է ժողովրդին եւ ժողովրդից։ Հանրային ընդվզման հեռանկարում տեսնում եք այսօր թե ոչ։ Չլսեցի, ի՞նչ։ Հանրային ընդվզում կլինի թե ոչ, դուք դրա հեռանկարը տեսնում եք։ Այսինքն ներքին Բախում կամ բան։ Չէ, հանրությունը ի վերջո կարտնանա ու հասկանա, թե ինչպես են թուրքերին զարգացել։ Այո, այո, անպայման ես այդ տեսնում եմ, բայց երբ չեմ կարող ասեմ, ես կարծում եմ հայ-թուրքական հարաբերությունները ուծ այդ առիթը լինի, որ վերջնականապես հայ ժողովուրդը արթնանա, բայց էլի ասում եմ, եթե հայ-թուրքական հարաբերությունները սկզբում դեսպանատների փոխանակությունով լինի, գուցե այդ նորեն հետաձգվի այդ ժողովրդի դուրս գալը, բայց վերջնականապես ես կարծում եմ մի օր այդ մենք ականատես կլինենք։ Շնորհակալ եմ, պարոն Յոնանեսյան, որ ցույց եք տվել ձեր սրույցի առաջարկը։ Ես եմ շնորհակալ։